Նա ասում է. «Ես եմ հարությունը, կյանքը, ինձ հավատացողը թեև մեռնի էլ կապրի»։ Ինչքան վախվորած քրիստոնյաներ ենք տեսնում այսօր մեր շուրջը։ Ինչքան վախվորած, որ չեն կարողանում մահվան երեսին կանգնեն ու ասեն. «Ետինս գնա Հիսուսի անունով»։ Գիտեք, վախվորած, էս մի ցավ եկավ, վայ մեռնելու եմ, էս մի բանը, վայ մեռնելու եմ։ Թանկագիններ, դուք պետք է իմանաք ով եք դու, ում հետ գործ ունեք։ Եթե մենք սենց չելանք, մենք ոնց կարանք էս մեռած աշխարհին փրկենք։ Մենք կյանքի համար ենք կանչված, ոչ թե մեռած բաների համար։ Մեր ներսում կյանքի իրականությունն է։ Հիսուս ասում է. «Ով ես դու»։ Դու պետք է իմանաս, ես ով եմ, որ հասկանաս ով ես դու։ Հիսուս ասում է. «Ես հարությունն եմ, կյանքն եմ, առանց ինձ ոչ մեկ չի կարա կյանք ունենա»։ Ու դու այս գիտակցությամբ պետք է ապրես։ Այս գիտակցությունը չպետք է թողես վերջի վարյան, այսինքն վերջի պահին։ Կայն իմ համար ապրեմ ոնց ուզում եմ, հետո վերջի պահին